Այսօր վաղ առավոտից մեծաթիվ քննիչներ, օպերատիվ ծառայողներ, կարմիր բերետավորներ ապօրինի ներխուժել են Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ։ Որևէ պարզաբանում կամ հստակ բացատրություն այցի նպատակի մասին չի ասվում։ Նրանք անհասկանալի պատճառներով բերման ենթարկեցին կառույցի վտանգության աշխատակիցներից մեկին, իսկ օպերատիվի լրագրողի աշխատակին խոչընդոտեցին։ Ես խանգարում եմ ձեր գործողությունները։ Այո, խանգարում եք, իջեք։ Իսկ դուք իմին եք խանգարում։ Իջեք ներքև իմին եք։ 141-ի 7, օրենք չեն սովորացնում, չեմ հասկանում ձեզ։ Ներքև ուր։ Աշխատեք մի նկար։ Իշնեմ ղափան։ Գարասի չի ղափան։ Չէ, չեմ իշնելու։ Ապօրինի գործողություն եք անում, նկարում եմ։ Գնդակար եք ու ուզում եք, ես ձեզ խանգարում եմ։ Ես ասել եմ, մենք ապօրինի գործ։ Դե ուրեմն թողեք էսի մասնագիտական պարտականությունը կատարեք։ Մասնագիտական ասեմ, հատուկ գործողությունա կատարում, չի կարելի։ Ես խանգարում եմ հատուկ գործող։ Հենց հիմա խանգարելով, այո։ Չեմ խանգարում։ Նրանք նաև արգրավել են աշխատակիցների տեխնիկական որոշ միջոցներ։